Տեսահոլովակի պրեմիերայի մեր եթերում սիրելի հեռուստադիտողներ, իսկ մեր հյուրն է ապրել խաղաղ նախագծի համահեղինակ երգահան Լիլի Գրիգորյանը, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհավորում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Հետաքրքիր ապրել խաղաղ, հա, ինչ է անում այդ ծրագիրը, եթե միայն տեսահոլովակներին չանդրադառնանք։ Նախագիծը արդեն 9 տարեկան է, 2015 թվականից ենք սկսել մեր գործունեությունը և նախագծի նպատակները, որ 100-ամյա տարելիցին ստեղծեցինք երկ նախագիծ, որտեղ մասնակցում էին տարբեր երկրներից երեխաներ և հայ երեխաները երգում էին իրեն շուրթերով խաղաղությանը կոչ, որ այն սերունդը, որ տեսել են գենոցիդ և ցեղասպանություն, երբևից է ոչ մի երկրում և ոչ մի ժամանակատվածում չկրկնվի դա, և երևի թե ես մի քիչ լավատես մարդ եմ, մտածում եմ միշտ, որ երգը երաժշտությունը ուժեղ է և զորություն ունի, և մի օր այդ նոտաները աղոտք դարձած երկին կբարձրանա և մեր կոչը տեղ կհասնի, նպատակը դա է, և մինչև այսօր ամեն տարի փորձում եմ այնպիսի թեմաներով երգեր գրել, որը որ ավելի խորիմաստ է, ավելի գաղափարախոսություն ունի իր մեջ, և այդպես շարունակում ենք, թվով արդեն 8-րդ տեսահոլովակն է մեր, և կարծում եմ, որ հանդիսատեսի սերը, մարդկանց գեղեցիկ խոսքերը մեզ ուժ են տալիս ամեն տարի էլ ավելի հետաքրքիր գործեր ու աշխատանքներ ներկայացնել։ Դուք ապրում եք։ Ես ապրում եմ և Հայաստանում, և Մոսկվայում, այս պահին աշխատում եմ ընտեղ և շատ հաճախակ եմ գնում ու գալիս, ես թվում եմ Մոսկվան այն կաղաքներից մեկն է, որ ամենա մոտն է ու հեշտ է այդ կոմունիկացիոն։ Չգիտեմ, որ քանով եք առիթ ունենում շփվելու կամ համատեղ ինչ-որ ծրագրեր իրականացնելու, որովհետև շատ հաճախ ասում են, այս վերջին իրադարձությունները ավելի մասնատել են, ավելի ամեն մեկը իր անկյունի մեջ թաթախված ապրում է, դուք այնտեղ ապրում եք, երևի ավելի ակնառու պիտի որ տեսնեք, հատկապես ինչ-որ ծրագրեր եք իրականացնում, իսկապես այդպես է։ Ես կարծում եմ ոչ, կար մի պահ թևաթափություն, ինձ թվում է դա ամեն հայի մոտ էր Հայաստանում և Հայաստանից դուրս ապրող, բայց այնտեղ շատ միջոցառումներ են անում, հավաքվում են, ինձ թվում է մենք այն թույլ ուղակնենք, որը ավելի շատ բախվում է մեր հարևան պետության հետ, և ուղակի կոտրվելու իրավունք չունես, ընդհակառակ ինձ թվում է դա ավելի գոտեպնդում է, ու երեխաների հետ էլ տեսահոլովակում չգիտեսակ, այդ երեխաները ապրում են Մոսկվայում, նրանք հաճախում են Հայաստանի դեսպանատանակից մշակույթային կենտրոն կա, որտեղ ես ունեմ երկրորդ ֆիլիալը մասնաճյուղը ապրել խաղաղը, և Երևանում ունեմ, և ընտեղ աշխատում եմ, ունից թվում է հենց այդ օգնեց ավելի շատ, որպեսի հայ ծնողները մտացեն իրենց երեխաների մասին, իրենց ապագայի, հայեցիությունը իրենց պահեն, ընտեղ կա դպրոց, որտեղ երեխաները հաճախում են, կրթվում են, հայկական մշակույթին են ծանոթանում, պար, երգ և ամեն ինչ, ինձ թվում է ընդհակառակը, մի քիչ ավելի այդ փուլ անցավ ու հիմա ավելի նոր հորիզոններ եմ տեսնում, չգիտեմ ես։ Այստեղ ավելի հաճախ եք լինում, քան ընտեղ, թե ընտեղ եք ավելի հաճախ լինում։ Ընտեղ աշխատում եմ Եգր Գրտոյի ակադեմիայում, դասավանդում եմ, և վոկալիստ եմ, և երգահան, և երաժշտական պրոդյուսեր, և շատ հաճախակի ուղակի Հայաստան ենք ներկայացնում տարբեր… Շատ է հայ երեխեք սովորող։ Բավականին։ Բավականին։ Ինձ թվում է ամեն տեղ են հայեր։ Հայերը ամեն տեղ են, թե ինչ։ Ամեն տեղ են հայերը, ու ամենակարևորը ունենք հնարավորություն հայրենիքը ներկայացնել բարձր միջազգային հարթակներում, դա ինձ թվում է ամենակարևորներից է։ Ինձ թվում է արժե այդ մասին ասել, որովհետև շատ կոլորիտային է տեսահոլովակը, որ նկարել եք փաստորեն Լերմոնտովի առանձնատանը, ոնց հասկացանք, ոնց էին ձեզ թույլ տվել ընտեղ։ Իրականում դա թանգարան է համարվում, և մի քիչ պատմեմ երևի երկի պատմության մասին, ինչի մայրիկի մասին, ինչի հենց այս սևաչափով, ես ստեղ փոքր ժամանակվանից ինձ համար երևի նկատեցիք հենց ամենասկզբում գնում է Շիրազի ոտանավորի բանաստեղծության մորը սրտի այդ աշխարհն եմ չափել, իդ երկ տողը, ինձ համար Շիրազը եղել է միշտ մորը գովաբանող և մոր մասին ամենագեղեցիկ բառերով ստեղծագործող բանաստեղծ է, և փոքր տարիքում, երբ որ ես էր երգեր գրում ու փորձում է ստեղծագործերն ու բառեր և երաժշտություն, մտածում եմ, որ մի օր կգա այդպիսի մի ժամանակահատված, երբ որ կարողանամ ես նաև արտահայտվել իմ մոր մասին, իմ մայրիկի, ու դա լինի համամարդկային լեզվով։
Եվ իրականացեցի իմ վաղեմի երազանքներից ու այդ հենց բանաստեղծական տողերը, Շիրազի ոգեշնչման, ներշնչանքը, տեսարվակի սկզբում կա ու հետո արդեն սկսում են իմ մոր մասին ձևաչափը, ոնց եմ իմ մորը սիրում ես։ Ու ձե ամենահատկանշականը այստեղ կարևորը այն է, որ ես աշխատելով այնտեղ, շփվելով հայ երիտասարդների հետ Մոսկվայում, այնտեղ ունենք մեծ սունդուկ, որտեղ պահպանվում են Լազարյանների ճամարանը, ինչպես գիտեք, այնտեղ կա սունդուկ, որտեղ պահպանվում են մեր հայ նախնիների, սերունդների գեղեցիկ ալբոմները, ֆոտոալբոմները, եւ ինչ կարգավիճակում են ապրել իրենք, ինչպեսի հագուստներով են իրենց երեխաներին պահել եւ շատ-շատ այնպես փոքրիկ նրբություններ կան, որ ես ամեն անգամ թերթելուց շատ դիր նայում եմ, թե ինչ արիստոկրատ հայեր են ապրել մինչև գենոցիդը, և ինձ թվում է այս նպատակային է եղել, որ վերացնեն հենց այդ սերունդին, այդ մտավորականներին և այլն։ Տեսահոլովակի մեջ ես իրականացրել եմ այդտեղից ինչ-որ դետալներ եմ վերցրել, որ արիստոկրատությունը պահեի, և դա ուղղակի հենց այնպես չէր, այդ դաչա ասվածը, այդ գեղեցիկ տունը, որովհետև հենց տեսահոլով կինոներ էլ կան աղտույտների ագարակը և այլն, այդպիսի տներում են ապրել մեր հայերը, ու տենց այդպիսի հագուստներով իրենց երեխաներին թանկարժեք պահել ու մեծացրել։ Ես ուզում եմ, որ մեր հայ երեխաները գոնե իմանային այդ պատմությունը, լսեին, առնչվեին, երբ որ մտանք այդ գեղեցիկ տեսակ տունը, իրանք զարմացած նայում են, թե ինչ ասում երեխաներ, հենց էս հենց տներում են ապրել մեր հայերը, որպես իրանց մոտ այդ հայրենասիրական այդ ոգին տենց այդքան չլինի, ու հուսով եմ ինչ-որ մի պահ իրանց բերեցի, դա ուսուցողական էր ինձ թվում է, և Շիրազյան տողերը և այլն, ուզում եմ, որ ամեն մեկ գոնե մի փոքր առնչվի ու չմոռանա արմատների մասին, հենց ես երկները։ Շատ լավ բան եք նշում, հետաքրքիր է, ես էլ հիշեցի Գագիկ Գինոսյանի խոսքերը, որ քննադատում է, երբ որ մենք ասում ենք, դե մենք հայերս ենք, միանգամից շատ սաստող հայացքով նայում էր, որովհետև ինքը գիտեր, որ հայ ով է իրականում։ Բայց այսօրվա մեր պատկերը, իրական պատկերը, մի քիչ խեղաթյուրվել է։ Եվ այդ հենց այնպես չի խեղաթյուրվել, այսինքն պիտի ընդունենք, որ ոչ թե մենք ուղղակի չենք սիրում իրար, մենք իսկապես կորցրել ենք այն մտավորականներին, ովքեր ապրում էին այստեղ, ովքեր ստեղծում էին գույն, որովհետև իրենք կարողանում էին թելադրել, թե դիմացինը ոնց պիտի վարվի կամ պահի իրեն։ Սովորեցնող է։ Եվ չկա այդ տեսակը, հա, դու դառնում ես վայրի մի երևույթ։ Հիմա մենք ուզենք, չուզենք, հասկանում ենք, որ ես չգիտեմ հիմա այդ ծրագիրը, կամ բոլորս էլ գիտենք, որտեղից է գալիս և ինչ հիմքեր ունի, բայց երբ այդ երեկ էլ արդյունեցանք այդ մասին խոսելու, իմ գործընկերոջ հետ էստեղ, որ եթե դու ուզում ես ազգը կործանել, դու պիտի առաջին հերթին ընտանիքի մոդելը քայքայես, կրթությունը, և մշակույթը։ Կրթությամբ զբաղվում էին էլի գրագետ մարդիկ, մշակույթի կրողն էին այն, ասում եք Շիրազը, հա, ոնց էր խոսում, ինչ խոսքերով էր գովաբանում մայր երևույթը, որի սերը անչափելի է իհարկե։ Այս տեսակ անհատներ այլևս չկան, որովհետև իրենց չեն հարգում, իրենց մասսայական վարկաբեկում են, մենք տեսել ենք, թե ինչպես են դա անում ոչ թե ապրող երիտասարդները, ճիշտ հակառակը, երիտասարդները փորձում են ծնողների կամ այո մոտեցնել, բայց ես անձամբ բոլորս ենք տեսել, թե ինչպես կառավարական ամբիոնից վարկաբեկում են հայտնի անուններ, վաստակավոր ժողովրդական արտիստների անուններ, ասելով, որ ով է նրանց ճանաչում և ովքեր են սրանք։ Այսինքն դու հասկանում ես, որ այդ մարդը վաղը ամփոփվելու էր ներսում, եթե այսքան պիտի տարեդ երիտասարդերին, գուցե կտա այսքան, որովհետև անհնար է, որ այդ արժե զրկումը ազդեցություն չունենա նրա վրա, և եթե անգամ 30-40 տարվա անցած երկար ու ձիգ կենսագրություն ունի այս մարդը, անցած ճանապարհ, թողած կենսագրություն, արժե զրկվելու դեպքում ինքը ընդամենը համարում է, որ այլևս անելիք չունի, և ով իրենից կպոկի այդ մի քիչը, ինքը կտա, ով չի պոկի, ինքը այդպես, ես չգիտեմ, երբ շատ տեսանելի եմ հիմա բնութագրում, և ինչի եմ ես ամեն ինչ այսպես ձևակերպում, որ յուրաքանչյուր այսօր ծնող և յուրաքանչյուր երիտասարդ հասկանա, որ մենք հայի հանդեպ ունենք տհաճ պատկերացումներ այսօր, որովհետև մեր այդ սերուցքը
եւ վարկաբեկել են, շատերը պարզապես չեն կարողացել հաշվել այդ իրականությանը, թողել գնացել են, որովհետեւ ձևակերպել թե բոլորը գնում են շատ փող աշխատելու համար, դա այդպես չի։ Ոչ պետք չի գնալ։ Հոգնել են դրանից են։ Դրա համար են գնում գուցե։ Քիչ առաջ ինձ մոտ շատ տաղանդավոր աղջիկ էր նստած, ով միջազգային մրցույթում դաշնակահարների առաջի տեղն էր զբաղեցրել եւ թվով արդեն 30-րդ մրցանակն էր ստանում։ Ստանում է կրթություն դրսում եւ ավելի քան վստահ եմ արդեն, որովհետեւ տեսել եմ աշխարհահռչակ հայ անուններ, ովքեր շարունակում են ապրել դրսում։ Այդ հնարավորությունները եւ գուցե թե այդ մեծարումը, հա, որ կա իրենց առած գործի հանդեպ, ստիպում է որպեսզի իրենք ապրեն այստեղից դուրս, որովհետեւ մեզ մոտ ամեն օր մշակույթը, կրթությունը, արվեստը արժե զրկվում է։ Դուք հիմա տեսեք, փորձում եք մի բան անել։ Պատմել այդ երեխաներին, որ մենք արիստոկրատ, հա, շատ ներկայանալի ենք եղել, մենք ապրել ենք այսպիսի տներում։ Նախորդ անգամ էլի ասում էի, որ թուրք ստեղծագործողը խոսում է իր շատ ստեղծագործությունների մեջ, Նոբելյան մրցանակակիր, ասում է, որ այս կարսում, այս շքեղ տները, որ դուք տեսնում եք եւ իր գրքերում դրանք նկարագրված են, դա բոլորը հայեր են ապրել։ Բայց մեր երիտասարդները դե ով հիմա կիմանա, դուք կքարոզեք կիմանան, ես կքարոզեմ կամ մեկը կքարոզի կիմանան, բայց գլոբալ առումով պատկերը անընդհատ խեղաթյուրվում է։ Մենք արժե զրկում ենք մեր հեղինակավոր անունների։ Համաձայն։ Հիմա ես չգիտեմ, երևի թե տեսակ տաղանդավոր մարդիկ ապրում են էլի Ռուսաստանում, որոնց հետ արդեն կունենում շփվելու, ճանաչելու։ Այ իրենց հետ երբ խոսում եք, հա, Հայաստանի հանդեպ պատկերացումները կամ հետ գալու, այստեղ նորից ապրելու, այստեղ ստեղծագործելու, ինչ պատկերացումներ ունեն։ Ինձ թվում է հիմա այս պահին պատկերացումները մի քիչ վատն են։ Ոչ թե վատն են, այլ ոչ հեռանկարային։ Նրանք դա են տեսնում ամեն անգամ, բայց եթե անկեղծ, ես ասում եմ, արվեստի, ես շփվում եմ արվեստի մշակույթի մարդկանց հետ, միևնույնն է, եթե իրենք գիտեն, որ ինչ որ մի բանով կարող են օժանդակել ու փոխել, ես միշտ ասում եմ, համախմբվածությունը պետք, որովհետև Հայաստանը խեղաթյուրելու ձեր ասած այդ արժե զրկելու համար առաջի գործոնը, դա մասնատելն է, մարդկանց իրարից կտրելը, չէ՞ որ մշակույթի մարդիկ, երբ որ հավաքվում են, չգիտեմ, քաղաքական գործիչները, երբ որ հավաքվում են, ինչ որ մի բան է ստեղծվում, մի լավ բան, չէ՞։ Միևնույնն է, քաղաքական գործիչների դեպքում, չէ՞, 10-ից իսկական քաղաքական գործիչների մասին են, որոնք հայրենասերեն ու հայրենիքի մասին են մտածում, ես այդ մարդկանց եմ քաղաքական գործիչ համարում։ Այո։ Ինձ թվում է, այդ ամենակարևորը համախմբվել ու չկոտրվել։ Ինձ թվում է, ավելի դժվար պայեր են ունեցել, նո պատմությունից կարդալով։ Միգուցե այնտեղ ավելի շատ չափազանցրած է եղել գրքերում, բայց ես կարծում եմ, որ ուղղակի սերունդներ կրթելով են փոխվելու ամեն ինչ։ Միգուցե մենք ապրենք այս պայմաններում, մեզանից հետո եկող սերունդը ավելի լավ, որովհետև մեզանից է կախված վաղը ինչ կլինի։ Ես արդեն այսօր չեմ մտածում այսօրվա մասին, այլ ավելի վաղվա։ Կարծում եմ այնտեղ հայ երեխաների մշակույթին մոտեցնում եմ, պատմում եմ իրենց ով է Կոմիտասը, պատմում եմ մեր բանաստեղծներից սկսած եւ մնացած, որ իրանք իրենց համար դառնա էտալոն այդ մարդիկ, ոչ թե այսօրվա մեր իրական դեմքերը։ Ինչո՞ւ է ռուս ազգի երեխեքին էլ պետք է բերել նրան, որ սկսեն երգել Կոմիտասը։ Երգում են, Բաբաջանյան անպայման երգում են։ Դե Բաբաջանյանը ծերևութի նաև ճանաչում են, որովհետև ճանաչում են իրենց իրականության մեջ ծանոթանում։ Այո, կան երկրեր, որոնք որ ավելի շատ պոպուլյար են եւ գիտեն, բայց ես ծանոթացնում եմ այն ստեղծագործությունների, որոնք այդքան էլ հայտնի չեն եւ ինձ թվում է, չգիտեմ, փորձում եմ ամեն դեպքում։ Դա գիտեք, սովորեցնել ու ուսուցանել, այդ լուրջ կոչում է եւ լուրջ առաքելություն է։ Հիմա թե ինչքան եք, ինչքան է ստացվում, էտեական չի, կարևորը որ փորձում եք, կարևորը որ կան մարդիկ, ովքեր փորձում են հայ տեսակը այդ երեխեքի մոտ ներկայացնել արժանապատիվ եւ թողնել գոնե թե տպավորությունը։ Եթե մենք չանենք, ով հայ ժողովուրդ, կոմիակ ուժը միասնականության մեջ է։ Երևի թե սա պիտի լիներ գաղափարախոսություն այլևս մեզ համար, որ մենք հասկանայինք, որ ժամանակին այդ հենց այնպես չի ասվել այդ արտահայտությունը եւ փորձենք կարճել այդ արտահայտություններից ու գոնե թե դրա մեջ գտնել մեր ապագայի անելիքը։ Հիմա ցայտնոտային վիճակ է բոլորի մոտ, ոչ մեկ չգիտի որտեղից սկսի, ինչ անի, որն է կարևոր, որն է անկարևոր։ Որն է կետը, հիմքը սկսելու։ Այո, բայց երևի հիմքը երևի միասնական դառնալու մեջ է։ Եթե դու միասնական ես, ուժեղ ես, անկոտրուն ես, որովհետև ինչքան շատ ես ու ամուր ես, այնքան քո հետ չեն ուզում գլուխ դնել, ինչպես ասում են։ Իսկ այդ միասնականությունը կբերի երևի հային բնորոշ այդ
առանձնահատուկ ջերմության, որ էլի խոսում ենք այդքան, որ աշխարհում այդքան տարբերում է մեզ բոլորից, թե ինչքան ջերմ ենք, ինչքան, չգիտեմ, անմիջական ենք, դեռ մարդկային հարաբերությունները մեզ մոտ մի քիչ ուրիշ հարթության մեջ են, ինչքան տաղանդավոր ենք, եթե անգլիացի տաղանդավոր լինելը ինքը դեկորցնում ենք, բոլորը գնում են, գնում են, որովհետև այնպես դուք եք ասում, տեսնում են այդ պերսպեկտիվան, հա, հեռանկարը ուրիշտեղ, եւ դա իհարկե ցավոտ է, բայց չափազանց օբյեկտիվ, չես կարող մեղադրել։ Չնայած մենք անդա այստեղ քարոզ ենք անում, որ մեր բոլոր հայրենակիցները, որովհետև մեր շատ գործընկերներ այստեղ չեն, Հայաստանում չեն ապրում, երբ արդեն ենք ունենում շփվելու կամ տեսնելու նրանց Միացյալ Նահանգներում կամ խոսելու, ասում ենք դուք պետք է հետ վերադառնաք, դա ձեր գիտակցության մեջ պիտի անընդհատ ապրի։ Դուք էլ ձեր հերթին քարոզեք նրանց, որ Հայաստանը դրախտավայր է եւ այստեղ պետք է ապրել ու արարել։ Իրենք գիտեն ու ինձում առաջվում են, փորձում եմ իմ գալով նաև վերադարձնել մնացածին։ Չգիտեմ, ինչքանով է ստացվում, բայց ամեն մեկը, եթե ինչ-որ մի տոկոսայով, այո, տեսահոլովակի հետ կապված ցանկանա մի քանի կարևոր խոսքեր ասել, մոտ 6 ամիս աշխատել ենք, երեխաներին շատ-շատ դժվար է այս ամենը իրականացնել, շնորհակալ եմ բոլոր ծնողներին, բոլոր երեխաներին, որոնք ցենց ես ունեի գաղափար, իդեա ու իրենք բոլորը իմ համակարծիքային իմ գաղափարի հետ, ուրախ եմ, որ իրենք այսօր ունեն այս գեղեցիկ տեսահոլովակը, մոր մասին երգելու նոր խոսքեր ու տողեր, իրենց մայրիկին սիրելու ու գոնե սեր արտահայտելու։ Շնորհակալություն բոլոր մարդկանց, ովքեր իմ հետ աշխատել են, Արմանին Փահլևանյան շնորհակալություն մեր գեղեցիկ գործիքավորման համար, շնորհակալություն Արտուրին New Way գեղեցիկ այս տեսահոլովակի համար, բոլոր այն մարդկանց, ովքեր փոքր եւ մեծ ներդրումներ են արել, մեր հետ համակարծիք են եղել ու այսօր ունենք այս գեղեցիկ աշխատանքը եւ այս գեղեցիկ տեսալովակը, որը երկու դարաշրջանների մասին է։ Ես նկարել եմ 100 տարի առաջ այդ գեղեցիկ տան մեջ եւ իրենց ջինսային հագուստներով մեր օրերը, որ կարողանանք տարբերակել որտեղից ուր ենք եկել ու հուսով եմ հետոն ավելի լավ լինելու։ Տաստացում։ Շնորհակալ ենք, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ, կսպասենք հաջորդ նոր պրեմիերաների, հետո արդեն ենք խոսելու այստեղ գովազդ մեր եթերում։